Սիրելի հայրենակիցներ, այսօր մենք ապրում ենք մեր ազգի համար ամենածանր ժամանակաշրջանը։ Պատերազմ և խայտառակ կապիտուլացիա։ Հազարավոր զոհեր և վիրավորներ, ջախջախված ճակատագրեր և սկացող ընտանիքներ, ում հետ այդ ցավը կիսում ենք նաև մենք և մեր ամբողջ հայ ազգը։ Մյուս կողմից, մենք ականատես ենք լինում խորը քաղաքական, տնտեսական և բարեյահոգեբանական ճգնաժամի։ Հասարակության մեջ իրար նկատմամբ ատելության մթնոլորտի խորացմանը, սև սպիտակի բաժանման, ոչ պրոֆեսիոնալ կառավարման, երկար տարիների անվերջ բացթողումների, համահայկական խնդիրների շուրջ իշխանություն ընդդիմություն երկխոսության բացակայության։ Հավատացնում եմ ձեզ, որ բացասական երևույթների ցանկը կարող եմ դեռ շատ երկար թվարկել։ Եվ ժողովուրդ ջան, մինչև երբ պետք է հանդուրժենք այս ամենը։ Մինչև երբ պետք է անպատիժ մնան նախկինում կամ այսօր պաշտոնավարող, ժողովրդի հաշվին հարստացած, պետական բյուջեի գումարներով իրենց ընտանիքների բարեկեցությունը ապահովված, մեր բանակը այս ծանր վիճակին հասրած տնտեսական մենաշնորներով և միլիոնատեր դարձած ստահակները։ Մենք այլևս չունենք ոչ դրա ժամանակը, ոչ էլ դրա իրավունքը։ Այսօր մեր ազգի առջև կա մեկ հրամայական, և այդ հրամայականը ունի մեկ անուն՝ զարգացում։ Զարգացում ռազմական ոլորտում, զարգացում կրթության, գիտության և սպորտի ոլորտներում, զարգացում առողջապահության, նորարարության ոլորտներում և ամենուրեք։ Սիրելի հայեր, մենք միայն դրան ենք արժանի, և միասին դա իրականացնելու ենք։ Դրա համար մեզ առաժեշտ են մի քանի շատ պարզ գործողությունները։ Մենք պետք է մեր հայրենիքում վերականգնենք միասնականության, համերաշխության և փոխադարձ հարգանքի մթնոլորտը։ Պետք է այլևս թույլ չտանք օտար ուժերին պարակտել մեզ։ Պետք է վերաիմաստավորենք ազգային և հոգևոր արժեքները և մեր սերը առաքելական եկեղեցու նկատմամբ։ Մենք պետք է ստեղծենք այնպիսի մթնոլորտ, որտեղ յուրաքանչյուր մարդ կզբաղվի նախընտրած գործով և իր մասնագիտությամբ, իր լուման ներդնելով մեր երկրի զարգացման մեջ։ Մենք ստեղծելու ենք փայլուն դիվանագիտական թիմ, որը կայուն համագործակցության կամուրջներ կստեղծի աշխարհաքաղաքական բոլոր կենտրոնների հետ և, իհարկե, առաջինը Ռուսաստանի Դաշնության։ Մենք միասին բացելու ենք մեր երկրի պատմության նոր էջը, որը լինելու է նոր ձեռբերումներով և հաջողություններով, որտեղ մենք միասին ենք կերտելու մեր ժողովրդի բարեկեցությունը և միասին ենք հաղթահարելու բոլոր դժվարությունները։ Սիրելի ժողովուրդ, մեր երկրում տիրող ծանր իրավիճակը և այն միամուր ուժերով դեպի դրականը փոխելու իմ բացարձակ համոզվածությունը ինձ ուղղորդել են ինձ համար չափազանց կարևոր և պատասխանատու այս որոշման կայացմանը։ Այն է, ստեղծել նոր քաղաքական օրակարգ և համախմբել այս գաղափարների շուրջ միանգամայն նոր մարդկանց, ովքեր մեծամասամբ երբևէ չեն զբաղվել քաղաքականությամբ, բայց իրենց ոլորտներում լուրջ հաջողություններ են գրանցել և որոնց միակ մղումը ոչ թե պատգամավորական մանդատն է կամ պաշտոններ զբաղեցնելը, այլ երկրում ռադիկալ դրական փոփոխությունների մասնակիցն ու իրականացնողը դառնալը։ Մենք բաց ենք համագործակցության համար բոլոր այն անհատների հետ, ովքեր պատրաստ են աշխատելու հանուն մեր երկրի ապագայի և հետագայում էլ պատասխանատվություն կրելու իրենց վստահած ոլորտների համար։ Մենք մեր թիմով անելու ենք ամեն հնարավոր և անհնարին բան, որպեսզի մեր ժողովուրդը ապրի ավելի լավ։ Բայց մենք դա անելու ենք ձեզ հետ միասին, որովհետև գործնականում կարող ենք իրական հաջողություն գրանցել միմիայն համատեղ աշխատանքի և նվիրվածության պայմաններում։ Ճշմարտությունը որքան էլ ցավոտ և ոչ պոպուլյար լինի, դուք դա իմանալու եք մեզանից, և նման բացարձակ փողվստահության մթնոլորտում մենք միասին ենք հաղթահարելու ամենադժվար փորձությունները։ Մենք ստեղծելու ենք ժողովրդի իրական իշխանություն, որտեղ ձեզանից յուրաքանչյուրը ներգրաված է լինելու մեր հայրենիքի զարգացման գործընթացում։ Հենց սա է մեր հաջողությանը ամենակարևոր երաշխիքներից մեկը։ Սիրելի ժողովուրդ, ես ձեզ հետ կիսվեցի մեր թիմի որոշ ծրագրային դրույթներով և տեսլականով, բայց ամբողջական ծրագիրը մենք մշակելու ենք ձեզ հետ միասին,
մեր մարզային եւ համայնքային ցերությունների ժամանակ։ Այս մտածումը առաջին անգամ է կիրառվելու Հայաստանի Հանրապետությունում եւ համոզված եմ, որ մենք միասին դեռ շատ նորարություններ ենք անելու մեր երկրում։ Եվ ուրեմն եկեք խոսքից անցնենք գործի։ Իզեն սիրելի ժողովուրդ եւ Աստված բոլորիս պահապան։